Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհի հատվածներում եւ մայրաքաղաքում մարտի 17-ից 23 նկատի ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից հատուկ պապամող տարածք է տեղափոխվել 93 տրանսպորտային միջոց, որից 21-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, իսկ 66-ն առանց համապատասխան փաստաթղթերի եւ այլ խախտումների համար։ 4 վարորդի նկատմամբ երթևեկության ընթացքում ծխելու համար կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։